Նորավանի միջնակարգ դպրոցիսաները աշնանային արձակուրդի օրերին պայքարելու են կորոնավիրուսի համավարակի դեմ եւ օգնելու են բանակին։ Այն օրը, երբ որ ես տեսա այն հերթանկերչինը, որը մայր երեխան պոպոկները վաճառում, ես էլ ասացի, ուզում եմ օգնել հայրենիքին, ասացի, ինձ վաճառեմ, ինչ անեմ, պապիկս ասաց, խնձորները կբերի, ես կտանեմ կվաճառեմ, գումար հավաքենք, որպեսզի ուղարկենք զինվորներին։ Երեք արել եմ, 50,000 աշխատել եմ, տարել եմ, տերմինալով գցել եմ զինվորներին։ Արմավիր քաղաքի տարբեր հատվածներում աշակերտները դիմակ են վաճառում հասույթը փոխանցում համահայկական հիմնադրամին։ Երկու օրում արդեն 520,000 դրամ են փոխանցել։ Երկու օր է ինչ այս աշխատանքը կատարում ենք, այսօր երրորդ օրն է։ Անում ենք մեծ հաճույքով, առանց ինչ-որ հոգնելու։ 11-րդ դասարանի աշակերտ Նինայի խոսքով կօգնեն ինչպես կարող են, միայն թե սահմանին կանգնած զինվորները ոչ մի բանի կարիք չունենան։ Որոշել ենք մեր չնչին աջակցությունը ցուցաբերել սահմանին կանգնած մեր հզոր զինվորներին եւ այդպես վաճառում ենք դիմակներ։ Դիմակներն աշակերտներին տրամադրվում է մանկավարժական եւ ծնողական խորհուրդների որոշմամբ ու միջոցներով։ Սահմանված գին չկա, ով որքան կցանկանա։ Առաջին օրը եղել է 151,000, երկրորդ օրվա վաճառքի գումարը 367,200 դրամ։ Ամբողջությամբ փոխացել են, իրենք աշակերտներն են փոխանցումը կատարում, որպեսզի ամեն ինչ լինի բարձ, թափանցիկ եւ ամեն մի լուման գնա մեր բանակին։ Աշակերտները որոշել են ակցիան շարունակել մինչև դասերի սկսվելը։ Անժելա Ստեփանյան, Կարեն Աբրահամյան, ժամը լրատվական